もっとさ。Քայլը հեղափոխական թիմի քարոզարշավի առաջին 9 օրը եւ կհայտնենք, որ վաղը եւ մյուս օրը եւս 2 օր կշարունակենք լինել ձեր բակերում, ձեր փողոցներում, ձեզ կներկայացնենք այն ծրագիր, այն տեսլականը, որով ըստ մեր թիմի արմավիրը պետք է գնա առաջիկա 5 տարիների ընթացքում։ Քարոզարշավի սկզբում մենք ձեզ խոստացել էինք, որ այս ժամանակահատվածում կքայլենք փողոց առ փողոց, կլինենք ձեր բոլորի բակերում, բոլորի տներում, ու ձեզ կներկայացնենք մեր թիմը, ձեզ կներկայացնենք մեր ծրագիրը, ու քարոզարշավի 9-րդ օրը եկեք փաստենք, որ քարոզարշավի այս սցենարը մեզ մոտ աշխատեց։ Մենք լսեցինք ձեր խնդիրները, մենք լսեցինք ձեր նկատողությունները, մենք հասկացանք, թե որոնով պետք է արմավիրը գնա առաջկա 5 տարիների ընթացքում, եթե ձեր քվեն, փաստի, որ այդ ուղին պետք է շարունակի իմ քայլը հեղափոխական թիմը։ Չեմ ուզում չարաշահել ձեր համբերությունը, ուղղակի ձեզ կոչ կանենք հոկտեմբերի 21-ին, կարևորեք ձեր քվեն, ու անկախ որևէ հանգամանքից անպայման գնացեք ընտրության, որովհետև նոր Հայաստանում, նոր քաղաքական իրողությունների պայմաններում բացառապես ձեր քվեից է կախված լինելու մեր քաղաքի եւ ինչու՞ չէ նաեւ մեր երկրի առաջկա 5 տարիների ապագան։ Քայլ արա! Քայլ արա! Քայլ արա! Քայլ արա! Իսկ հիմա ելույթի համար տրամադրենք խոսքը Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, սիրելի արմավիրցիներ։ Ուրախ եմ, որ ձեզ տեսնում եմ փայլող աչքերով եւ հաղթանակած աչքերով, ազատ եւ հպարտ քաղաքացու հայացքով ողջունում եմ բոլորին։ Սիրելի ժողովուրդ, առաջիկա կիրակի օրը դուք գնալու եք ընտրական տեղամասեր ընտրելու արմավիրի քաղաքապետին։ Սա հեղափոխությունից հետո առաջին ընտրություններն են, որտեղ են ունենալու արմավիրում, եւ գիտեմ, որ շատ են հարցնում, նաև ցանկացած ընտրական գործընթացում, ինչպես նախորդ ընտրական գործընթացներում
ընդունված է եղել հարցնել հետևյալը, թե տեսնես ով կհաղթի այդ ընտրություններում։ Ես ուզում եմ մի բան արձանագրել, որ հեղափոխությունից հետո, սրանից հետո Հայաստանում տեղի ունեցող բոլոր ընտրություններում հաղթողը մի սուբյեկտ է լինելու, եւ հաղթողը լինելու եք դուք, ընտրողներդ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներդ։ Դուք հաղթելու եք միշտ եւ բոլոր ընտրություններում, որովհետեւ սրանից հետո ձեր տված ոչ մի ձայն չի կեղծվելու, որևէ մեկը չի համարձակվելու գողանալ ձեր քվեն, որևէ մեկը չի համարձակվելու գողանալ ձեր իշխանությունը, որևէ մեկը կասկածի տակ չի դնելու, թե ով է Հայաստանի Հանրապետությունում իշխանության բարձրագույն կրողները։ Երբ լրագրողները, հատկապես օտար երկրյալ լրագրողները հարցազրույցներում հարց տալիս, ինձ դիմելիս ասում են, ձեր իշխանությունը, նկատի ունենալով ինձ որպես վարչապետ, ձեր իշխանությունը, ես անպայմանին պատասխանում շեշտում եմ, որ դուք ճիշտ չեք գնահատում իրավիճակը, որովհետև Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը իմը չէ եւ մեր քաղաքական թիմինը չէ, Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը ժողովրդինն է, եւ սա է մեր հեղափոխության ամենակարևոր իմաստը։ Եվ ուրեմն որևէ կասկած չկա, որ առաջիկա գիրակի օրը կայանալի կընտրություններում հաղթելու եք դուք, հաղթելու են արմավիրցիները։ Բայց դուք գիտեք, որ այո, այս ընտրություններում հեղափոխության թեկնածուն, մեր թեկնածուն Դավիթ Խուդացյանն է։ Եվ ես ուզում եմ ձեզ ասել, թե ինչու եմ համարում, որ Դավիթ Խուդացյանը լավ թեկնածու է։ Եվ սա նույնն է ընդ որում պիտի վերաբերվի այն թեկնածուներին այլ քաղաքներում, Կապանում, Էջմիածնում առաջադրված, որոնց մենք պաշտպանում ենք։ Ինչու է Դավիթ Խուդացյանը լավ թեկնածու? Մի շատ կարևոր պատճառով, որովհետև նա չունի կլան, նա թայֆայի ներկայացուցիչ չէ, նա չունի որևէ պարտավորություն որևէ մեկի առաջ, եւ այս ընտրությամբ միայն դուք կարող եք դնել որևէ պարտավորություն նրա վրա։ Սա շատ կարևոր քաղաքական արձանագրում է, սիրելի ժողովուրդ, եւ սա վերաբերվում է ոչ միայն Դավիթ Խուդացյանին, սա ընդհանրապես վերաբերվում է մեզ բոլորիս, վերաբերվում է մեր կառավարությանը, վերաբերվում է ինձ անձամբ։ Ինչու ենք մենք ասում, մենք պնդում ենք, որ Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունը աննախադեպ է, եւ դրա համար կան բազմաթիվ պատճառներ։ Այսօր ես ուզում եմ նշել այդ պատճառներից մեկը, որ մենք տեսենք երկրում այսպիսի հսկայական քաղաքական փոփոխություններ ենք միասին իրականացրել, բայց հիմա ձևավորվել է երկրում կառավարություն եւ երկրում գործում է վարչապետ, որը այդպիսի հսկայական քաղաքական փոփոխություններից հետո չունի որևէ պարտավորություն, որևէ առանձին վերցրած անձի, խմբի, խմբավորման նկատմամբ, որովհետև սովորաբար աշխարհում հեղափոխությունները անում են ինչ որ խմբեր, իրար գլխի հավաքված բիզնես շրջանակներ, չգիտեմ, քաղաքական շրջանակներ, լինում են դեպքեր, երբ որ մաֆիոս շրջանակներ, լինում են դեպքեր, երբ որ աշխարհակահաղական գործոններ են խառնված լինում։
Եվ հետևաբար այդ process-ների արդյունքում իշխանության հասած մարդը, վարչապետ կամ նախագահ ընտրված մարդը ստացնում է պարտավորություններ իրեն իշխանության բերած այդ խմբակների, անհատների, օլիգարխների նկատմամբ։ Բայց մեր հեղափոխության առանցքային իմաստը այն է, որ մեր երկրում իշխանապողությունը եւ հեղափոխությունը արել է ժողովուրդը, ոչ թե առանձին վերցրած խմբեր, այլ ժողովուրդը, եւ հետեւաբար մեր քաղաքական թիմը ոչ մի պարտավորություն չունի ինչ որ կլանների, խմբավորումների, մաֆիոզ կառույցների, նույնիսկ քաղաքական շրջանակների նկատմամբ մեր միակ պարտավորությունը ժողովրդի նկատմամբ է, ձեր նկատմամբ է, եւ սա է մեր հեղափոխության առաջնահերթությունը։ Եվ սա է պատճառը, որ մեր հեղափոխությունը հաջողություն չունենալու տարբերակ ուղակի չունի, որովհետև մենք ոչ մի կոռուպցիոների, ոչ մի մաֆիոզ կառույցի, ոչ մի անհատի, ոչ մի խմբավորման, օտար երկրա ոչ մի կառույցի, ոչ մի կազմակերպության, ոչ մի այլ պետության առաջ չունենք ոչ մի պարտավորություն, մեր միակ պարտավորությունը մեր ժողովրդի, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիների առաջ է։ Եվ մեր ամենամեծ առաքելությունը, ամենամեծ առաքելությունը ժողովրդի իշխանությունը վերականգնելն է, եւ ձեր իշխանությունը, սիրելի ժողովուրդ, վերականգնված է այլևս, որովհետև մինչև հիմա Հայաստանում 100 հազարավոր քաղաքացիներ ֆորմալ առումով քվեարկելու իրավունք ունեին, բայց ձայն չունեին, իրականում քվեարկելու իրավունք չունեին, որովհետև նրանց ձայները ոչ թե իրենց էր պատկանում, այլ այսպես կոչված ընտրական հարյուրապետերի, ընտրական հազարապետերի։ Եվ նախկինում եւ հիմա էլ բազմաթիվ տեղնացուներ քաղաքապետի ընտրություններում, Երևանի ավագանու ընտրություններում ինչ են անում, գնում են այսպես կոչված թաղային հեղինակությունների ընդդիմում, որ գիտեք մեզ համար այսքան ձայն բերեք, այսքան ենք կանենք։ Մեկը ասում է ես 100 ձայն ունեմ, մեկը ասում է ես 1000 ձայն ունեմ, մեկը ասում է ես 50 ձայն ունեմ, տետրերը թևերի տակ մտած դրած մարդկանց արքու վաճառքով էին զբաղված այդ մարդիկ, եւ մենք եկանք եւ ասացինք, որ որևէ մեկը չհամարձակվի Հայաստանի որևէ քաղաքացու իր վաճառքի ցուցակների մեջ ընդգրկի, որովհետեւ Հայաստանի քաղաքացին ինքնիշխան է, եւ Հայաստանի քաղաքացու ձայնը եզակի է, այո, ամեն քաղաքացի ունի մի ձայն, եւ ամեն քաղաքացի իր մի ձայնով կարող է կայացնել որոշում։ Սիրելի արմավիցիներ, սա է մեր հեղափոխության առանձնահատկությունը, եւ հենց սա է ամենակարևորը, ինչու է Դավիթ Խուդացյանը լավ տեղնացու, որովհետեւ Դավիթ Խուդացյանը ձեզնից մեկն է, ձեզնից մեկն է, այս ուրիշ միջոցառումը քաղաքապետի հետ է կապված։ Շնորհակալ։ Նա ձեզնից մեկն է, դա ձեզնից մեկն է, ժորդ ընդեղ առանձին միտինգ է, ես չեմ ասպարում։ Ձեզնից մեկն է, որ ձեր մեծ է, մեջ է աճել եւ մեծացել, եւ ես ձեզ կոչ եմ անում հոկտեմբերի 21-ին գնալ ընտրական տեղամասեր եւ վստահ, հպարտ, արժանապատիվ քվեարկել Դավիթ Խուդացյանի օգտին, հեղափոխության տեղնացուի օգտին։
ընտրություններում, այս ընտրություններում դուք պարզապես քաղաքապետ չեք ընտրում, այս ընտրություններում դուք, սիրելի արմավիրցիներ, շարունակում եք հեղափոխությունը եւ այն հեղափոխությունը, որ մենք արեցինք հրապարակներում, այդ հեղափոխությունը պետք է մտնի ընտրական տեղամասեր, եւ ինչպես հեղափոխությունը հաղթել է հրապարակներում, այնպես էլ պետք է հաղթի իվերչո ընտրական տեղամասերում, այս ընտրություններում դուք պարզապես քաղաքապետ չեք ընտրում, այս ընտրություններում դուք տեր պիտի կանգնեք հեղափոխությանը, դուք պետք է մերժեք Հայաստանում կլանները, պիտի մերժեք թայֆաները, պիտի մերժեք խուժանությունը, պիտի մերժեք բեսպրեծելը, պիտի հաղթարեք, պիտի հաղթարեք քուչայական մտածողությունը, որովհետև եւ այստեղ եմ ասում, որպես այն քաղաքական ուժի ներկայացուցիչ, որը ներկայացնում է Դավիթ Խուտացյանը, եւ ասում եմ, երաշխավորում եմ, նա չի կարող գողանալ ձեզանից, նա չի կարող ծառայել որևէ կլանի, որևէ խմբավորման, որևէ թիմի, նրա միակ ծառայությունը պիտի լինի քաղաքացուն, ժողովրդին, եւ ի միջ այլոց պետք է բացառել այն իրավիճակները, երբ որ մեկ ընտրվում է քաղաքապետ կամ պատգամավոր, եւ հետո քայլ առ քայլ սկսում է հետ հավաքել տարիներով, մոռանում են ընդհանրապես ինչի համար են հավաքվել, եւ այս ընտրություններով դուք ոչ միայն հնարավորություն եք ունենալու քաղաքապետ ընտրել, այլև սրանից հետո տեղի ունենալի ընտրություններով, եթե գող կլինեք ձեր ընտրած քաղաքապետից, իսկապես գող կլինեք, դուք հնարավորություն կունենաք նրան նորից ընտրել, բայց եթե դժգոհ կլինեք կամ ավելի լավ տեխնացու կհայտնվի, մենք երաշխավորում ենք, որ դուք հնարավորություն կունենաք ազատել ձեր իսկ ընտրած քաղաքապետին, ազատել ձեր իսկ ընտրած վարչապետին, ազատել ձեր իսկ ընտրած պատգամավորներին, սա է մեր հեղափոխության ամենակարևոր իմաստը, եւ ուրեմն, սիրելի ժողովուրդ, վստահ եղեք մի բանում, մենք կարող ենք, այո, էլի եմ ասում, երբեմն սխալվել, եւ այդ սխալները անխուսափելի են, բայց իմացեք, մենք ձեզ չենք խափի որևէ բանում, մենք ձեզնից չենք գողանա, մենք ձեր հարգանքը գետնով չենք տա, մենք ձեր վստահությունը գետնով չենք տա, որովհետեւ մենք եկել ենք ծառայելու, եւ մենք եկել ենք ծառայելու ձեզ, ժողովրդին, եւ դուք եք որոշում այն ժամկետը, թե ինչքան մենք ձեզ պիտի ծառայենք, որ պահին դուք որոշեք, որ այլևս չունեք մեր ծառայության կարիքը, իմացեք, կառավարությունից սկսած մինչև վերջ մենք բոլորս նույն վարկյանին կհեռանանք մեր պաշտոններից, որովհետև իշխանությունը մերը չէ, իշխանությունը ձերն է, եւ մեր ամենակարևոր առաքելությունը պաշտպանելն է, պահպանելն է ձեր իշխանությունը, եւ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցեք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ վստահաբար ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ համբուրում եմ բոլորիդ, դուխով ժողովուրդ ջան, դուխով, ասում են հիմի երդ պիտի անեք ժողովուրդ, մի կապանի անձամբ պատահել։
Parapes gala Համար պատասխանատվություն չպետք է դրեն։
սա նշանակում է բոլոր ներ ընդ որում ես ասում եմ պաշտոնյան լինելը ոչ մեկին չի ազատում այդ թվում ես մենք խնդիրում ենք նոր համախմբան հասնել հանրապետականները ասում են որ դխոր կլինի առանց իրենց հաջորդ խորհրդարանը եթե չլինեն Et ժողովուրդը Բաբար քաշը եւ վերջին եթե գայլենայինը զոհտաբանը առաջարկում է որոշակի շեմ սահմանել 4 ուժի համար նշելով որ եթե ծրամբուղ զրում է կամ չգիտեմ անշատ տոկոս քաղաքի քրորտ ուժը արդարացի չի լինի որ այն խորհրդանում ներկայացվի Ես խորհրդանական դարձնելու հարցը ով քննարկեն մեր ներկայացուցիչը ներկայացուցիչների հետ գիտեք ես այդպիսի դետալների մեջ չեմ ուզում որովհետեւ եթե աշխատանք կարող է աշխատել Kaldırın! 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 Kaldırın!
Հայաստան դիտան Հայաստան դիտան Հայաստան դիտան Հայաստան դիտան Հայաստան դիտան Davis!
Ժամանակի ընթացքում բոլորի դեպքում կնկարվեն։
Եվս մեկ անգամ Ժորժան քոչ եմ արում անպայման գնալ ընտրությունների եւ քոչ եմ արում քվեարկել հեղափոխության թե գնացույի օկտին Դավիթ Խոդայցյանի օկտին, որովհետեւ դրանով դուք քվեարկում եք ձեր օկտին, ձեր հաղթանակի օկտին, ձեր իշխանության օկտին։ Շնորհակալ եմ Ժողովուրդ ջան։ Գնացի է Դավիթ Խոդայցյան։